Հայ զինվորն ու հայոց բանակը համազգային հետաքրքրության ծիրում են միշտ։ Կարծում ենք զորացրված մեր երիտասարդները նույնպես արժանի են ուշադրության։ Զինվորականից քաղաքացիական կյանքի անցումը մի փուլ է, որն անդրադարձի կարիք ունի։ Մեր զրուցակիցները վերջերս են զորացրվել Արցախի պաշտպանության բանակից։ Նրանց խոհերն ու մտքերը հանձնում ենք ձեր ուշադրությանը։ Նրանք ապրիլյան քարորիայով անցած տղաներ են։ Տղաներ, նախ ուզում եմ ողջունել ձեզ եւ շնորհակալություն հայտնել, որ ընդունել եք մեր հրավերը։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Խնդրում եմ տեղափոխվել 2015 թվական։ Ձեզ տվեցին բանակ զորակոչվելու ծանոթագիրը։ Ինչ ապրումներ ունեցաք այդ պահին, Արութ։ Առաջին հերթին ոգևորությունը տիրում էր մինչև անգամ ծանոթագիրը ստանալը, ինչպես են զորացրվելուց 100 օր մնացած զինվորները հաշվում միջև զորացրվել ենք այդ ժամանակահատվածը, ես այդպես հաշվում եմ միջև զորակոչս ենք այդ ժամանակահատվածը, սուտ կլինի, որ ասեմ 100 օր հաշվել եմ, բայց 30 օր հաստատ հաշվել եմ։ Ծանոթագիրը ստանալուց հետո ես մի փոքր տխրություն մտավ մեջս, որովհետև կարճ ժամանակահատվածով լքելու ես ընտանիքդ, հեռու ես ելնելու ընտանիքիցդ, բայց մի կողմից էլ շատ ուրախ էի, որովհետև շատ էի սպասում, ուզում էի գնայի ծառայության։ Մի բան է ծառայության մասին վաղօրոք ինչ-որ կարծիք կազմելը, հիմնականում ընկերների, շրջապատի պատմությունների հիման վրա, մեկ այլ բան, երբ ինքդ սեփական մաշկիդ վրա ես զգում այդ ամենը։ Բանակային առաջին օր տպավորությունները ինչպիսին էին։ Ամեն ինչ անծանոթ էր թվում, էլի գիտեի թե вообще Արցախի տարածքում չեմ, հասկացա էլի ծառայության մեջ եմ, արդեն պատրաստ էի, տրամադրվել էի ծառայությանից։ Այնց հաճույքով անցել եմ ծառայությունը։ Բանակային առաջի օրվանից երևի կհիշեմ առավոտյան վարկածը, որ շատ անսպասելի էր ճիշտն ասած, քանի որ դեռ չես գիտակցում, որ գտնվում ես բանակում։ Վարկած, հետո արդեն ըստ օրվա կարգացուցակի հասկանում ես, որ արդեն զինծառայող ես։ Երբ համազգեստը տվեցին, ինչ փոխվեց ձեր մեջ։ Պարտավորվածության ինչ որ զգացում առաջացավ, Արութ։ Ճիշտն ասած, ցանկացած հայորդի իր ծնված օրվանից հանդիսանում է իր ազգի համար զինվոր, բայց այդ ժամկետային պարտադիր 2 տարվա ծառայությունը, երբ անցկացնում համազգեստով, ել ավելի ես ոգևորվում, ել ավելի ես հասկանում քո դերն ու նշանակությունը քո հայրենիքի պաշտպանության գործում։ Այո, իհարկե պարտավորեցնող էր եւ մեծ զգացմունքներ առաջացնում։ Արդեն համազգեստ ես կրում, այդ պարտավորվածությունը զգում ես, որ ինչքան բանակ ես վստահված։ Պիտանի ես էլի, որ քո հայրենիքի համար ինչ որ քայլ կարող ես անես էլի, կարող ես պաշտպանես, այդ պաշտպանությունը քո ուսերին է դրված։ Երկուստ էլ ծառայել եք սահմանապահ զորամասում։ Այդ լուրը իմանալուն պես ինչ ապրումներ ունեցաք, ինչ մտքեր էին այցելում ձեզ այդ պահին։ Ինչպես նշեցիք, ծառայության մասին տեղեկություններ ստացել ենք հիմնականում ընկերների պատմություններից, ովքեր ծառայել են սահմանապահ զորքերում։ Հետաքրություն էր ավելի շատ, թե սահմանապահ զորքերում ծառայող զինվորները ինչ խնդիրների առջև են կանգնում, ինչպիսի իրավիճակ է տիրում սահմանում եւ ինչն է նրանց բուն խնդիրը, ինչպես է իրականացում այդ վեհ գաղափար հայրենիքի պաշտպանությունը։ Արդեն գիտեի, որ այդտեղ եմ ծառայելու, այնց ուրախ էի, որովհետև ես ինքս էի ուզում գնայի սահմանում ծառայեի, որովհետև ես ծառայությունը ամենաշատը ընտրում եմ այդ իրավիճակում, որովհետև այդ ժամանակ ես դու հասկանում, որ ծառայությունը ինչ է։ Ասացված կա, ասում են, տղան գնում է բանակ, այնտեղ է տղամարդ դարձած հետ գալու։ Այդ մութ ու ցուրտ գիշերը, այդ վախը, որ անցնում ես, արդեն դուրս գալուց դու լրիվ փոխված ես ելնում։ Արդեն այդ տղամարդկությունը, այդ արդեն քո ուժը այդտեղ ես զգում։ Լավ, դուք լավ եք ընդունել, նորմալ եք ընդունել այդ փաստը։ Իսկ ծնողները։ Իսկ ծնողները երևի էլի ոգևորությամբ, բայց մի քիչ երևի վախով, քանի որ սահմանում լարված իրավիճակ, ցանկացած ծնող վախենում է իր զավակի համար, բայց եւի հպարտության զգացումը գերակշռում էր բոլոր զգացմունքներին։ Արդյոք ձեր պատկերացումների բանակն ու ծառայության իրականությունը համընկան։ Համընկան երևի, բայց մասամբ, քանի որ մինչև ծառայությունը լիովին չես կարողանում պատկերացնել, թե ինչի առջև կկանգնես, այն գլոբալ հարցերում, որը նախնական շրջանում կարողանում ես պատկերացնել, այո, համընկան, իսկ մնացածում արդեն մասամբ։ Ամեմատությունը, որ դնում ես, ինչ որ մտածել ես ստեղ բանակի մասին ու ինչի միջով անցնում ես դու, մի քիչ տարբերվում են իրարից, որովհետև դու այնտեղ ավելի դժվարին կյանք ես անցնում ու չգիտես դու ինչ ուղիով ես շարժվելու։ Տղաներ, մենք ապրում ենք պատերազմավտանգ երկրում։ Բնական է, որ հրադադարի պահպանման ռեժիմը ժամանակ առ ժամանակ խախտվում էր։
Այ մենք թիկունքում ապրողներս դրա մասին լրիվ այլ պատկերացումներ ունենք։ Ինչ էիք զգում, երբ իրավիճակը սահմանին լարվում էր։ Սահմանին, այո, իրավիճակը շատ հաճախ էր լարվում, սակայն ադրբեջանական կողմից այդպիսի գործողություններին հայկական կողմը պատասխանում էր համարժեք պատասխանով եւ համարժեք պատասխանին, քանի որ մենք էլ էինք մասնակցում, այդ ժամանակ ես հասկանում, թե ինչ կարեւորություն ուներ նախապատրաստական շրջանը, որը ցանկացած զինվոր անցնում է իր ծառայության առաջին հատվածում, հասկանում ես, որ արդեն այնտեղ ստացած գիտելիքները պետքա պրակտիկ կարողանաս կիրառել։ Մարտական դիրքերում էի արդեն որ կրակոց չէի լսում, անսովոր էր իմ համար, սպասում էի ամեն վայրկյան, որ ինչ-որ կրակոց է լինելու, այդ ժամանակ ավելի շատ հանգիստ ես ելնում, քան անհանգիստ, երբ որ չեն կրակում, այդ վաղտ ես անհանգիստ ելնում, որովհետև անընդհատ սպասում ես, որ ինչ-որ բան կարող է լինի, էլի, բայց որ կրակում են դու էլի հանգիստ ես, գիտես, որ շունչ կա էլի դեմդ, էլի մարդ կա, հակառակորդը դեմդ կայնացել։ Դե մեր թշնամուն էլ ճանաչելով մենք կարող ենք ասել, որ նրանց հանգստությունը դա տեղիք է տալիս, որպեսզի մենք արդեն սկսենք մտածել։ Այ 2016 թվական ապրիլ։ Դուք այդ ժամանակ եւս ծառայության մեջ եք եւ պատվով կրեցիք փորձությունը։ Ինչ եք հիշում այդ օրերից։ Ինչ կհիշեք։ Այդ ծանր եւ դժվար օրերից ես կասեի։ Ապրիլյան գործողությունների հետ, ապրիլյան էսկալացիայի սկզբնական շրջանը մեզ համար մի փոքր սովորական էր եւ այդպիսի մեծ նշանակություն չտվեցինք, սակայն երբ հասկացանք արդեն մասշտաբները եւ գիտակցեցինք լրջությունը հարցի, արդեն ավելի լուրջ մոտեցանք հարցին եւ հասկացանք, որ սա արդեն լայնամասշտաբ գործողություններ են, որին պետք է նույնպես համարժեք լայնամասշտաբ պատասխան։ Մարտական դիրքերից նոր էի իջել, երկու հիվանդացել էի, առողջապես լավ չէի, էլի։ Մեկ էլ կտրուկ ես ապրիլյան դեպքերը որ եղավ, նորից հետ բարձրացա սահման։ Այդ ժամանակ արդեն չէինք մտածում, էլի, 18-19 տարեկան տղերք էինք, բայց չէինք մտածում, չէինք վախենում, էլի։ Ու ավելի շատ տրամադրված մենք երգելով էինք ելնում թշնամու դեմ։ Մինչև դիրք հասնելը մենք երգելով ենք գնացել մեր տղեկի հետ։ Հայ զինվորն այսօր էլ շարունակում է պատվով պահել մեր դիրքերը։ Դուք որպես արդեն ասենց փորձառու սահմանապահ զինվորներ արդեն ավարտել եք ծառայությունը, ինչ խորհուրդ կտաք նրանց։ Խորհուրդս կլինի տղաներին պահպանել միշտ զգոնություն, քանի որ մեր հակառակորդը նույնենք հակառակորդն է, որը պատրաստ է ցանկացած պահի հարձակվել հայ ժողովրդի վրա եւ զգոնության բարձր մակարդակը անհրաժեշտ է, քանի որ ցանկացած կորուստ մեր ազգի համար մեծ ցավ է եւ հակառակորդին չպետք է թույլ տանք այդ ցավը մեզ պատճառեն։ Ես խորհուրդ կտամ այդ տղաներին, ովքեր դիրքերում կայնացեն ու ովքեր սահմանն են պահում, ավելի շատ ուշադրություն ու զգոն լինեն, որովհետև երբ որ դու ուշադիր չեղար ու աչքի տակ չպայեցիր հակառակորդին, այդ այն նույն բանն է, ինչ դու քո գլուխը քո ձեռքով դնես իրանց դիմաց։ Պետք է պատրաստ լինես ու հետ նայես, իմանաս քեզ ինչքան մարդ է սպասում։ Քանի ընտանիք է քեզանից կախված ու կարողանաս այդքանը պահես։ 2 տարին քիչ չէ։ Այդ 2 տարվա ընթացքում երևի պատմելու շատ բան է կուտակվել։ Հետաքրքիր ինչ կհիշեք բանակային կյանքից։ Երևի էլի հիշենք ապրիլյան գործողությունների ժամանակ, երբ խրամատում նստած էինք, մի պահ լռություն տիրեց երկու կողմից էլ, դες տղաները մտքերով արդեն հեռուն էին գնացել, այդ լռությունը խախտեց մեր տղաներից մեկի խոսքերը, նա ասեց տղեկ, եթե դուք ինձանից շուտ Բաքու հասնեք, ինձի ծովափին տեղ կպահեք, այդ ոգևորությունն է, այդ հումորը երևի այդ դժվար պահերին էր փրկում բոլորին, ոգևորում եւ հասկանում էր, որ վերջ չի, կյանքը այսքանով չի վերջանում։ 18 տարվա ընթացքում այդքան շատ բան չես ունենալու խոսալու շրջապատում կամ ինչ-որ միտեղ, ինչքան որ այդ 2 տարին ծառայության մեջ, այնտեղ այնքան լավ որ լավ ընկերներ ես ձեռք բերում ու ամենակարևորը, որը խաղաղ պայմաններում ոչ մեկ չի կարող զգա, այդ լարված պայմաններում դու կարևոր ես գտնում քո կողքինի կյանքը, քո դիմացինի կյանքը քո համար շատ կարևոր է լինում, այդքանը հասկանում ես էլի, որ քո շրջապատի, քո ընկերների կյանքը քո համար ինչքան կարևոր է, այդ ընկերությունը իսկական զգում ես այնտեղ։ Կատարյալ ոչինչ չկա։ Բանակը բացառություն չէ։ Ինչ կփոխեիք բանակում։ Այ 2 տարի ծառայել եք, գիտեք եւ դրականը եւ բացասականը, ինչ կփոխեիք բանակում։
մեծ կարևորություն ունի բանակ հասարակության կապի ամրապնդումը, քանի որ մեր ապրիլյան դեպքերը ցույց տվեցին, որ հասարակությունը միշտ պատրաստ է կանգնել զինվորի կողքին, եւ այդ կապի ամրապնդումը խաղաղ պայմաններում նույնպես մեծ կարևորություն ունի։ Շատ հաճախ քաղաքացիական հասարակական կազմակերպությունների կամ տարբեր կազմակերպությունների կողմից անց են կացվում միջոցառումներ բանակի հետ, սակայն երևի բաց թողում կա ավելի շատ հրամանատարական կազմից, նրանց կողմից չկա այդպիսի նախաձեռնություններ, այսինքն ես չեմ նկատել, խորհուրդ կտայի հրամանատարական կազմին ավելի ակտիվ լինեին այդ բնագավառում եւ իրենց առաջարկներով դիմեին քաղաքացիական կյանքում իրող կազմակերպություններին միջոցառումներ տարբեր կազմակերպելու համար։ Հուսանք, որ ձեր այդ առաջարկները լսվեն եւ օգտագործվեն։ Այդ հետբանակային ադապտացիան ինչպես է ընթանում։ Որոշակի դժվարություններով իհարկե, դա կապված էր երևի բանակային օրվա կարգացուցակին, քաղաքացիական սովորական օրվա կարգացուցակին անցնելուն, այո, եւ ընտանիքի մոտ է որոշակի լարվածություն կար, քանի որ իմ մոտ զորացրվելուց հետո ամպրոպի ձայնը մարտի հրամանի պես ինչ-որ բան էր հնչում, այո, հրետանու ձայնի էր հիշեցնում, այո, բայց ժամանակի ընթացքում հարմարվեցինք քաղաքացիական կյանքին եւ հասկացանք, որ այժմ պետք է ծառայենք որպես շարքային քաղաքացիներ եւ Աստված անի, այո, այդպիսի խնդիրներ այլևս չունենանք, այդպիսի մարտահրավերներ մեր առջև չլինեն։ Ծառայությունից հետո արդեն որ ճիշտ է, գալիս ես մի քիչ լարված ես լինում, ամեն ինչի սպասում ես, այտենց ծառայությունից հետո ամեն մի հատ ձեն վերածում ես զենքի կրակոցի։ Դա շատ լարվածություն է էլի տալիս։ Հուսով ենք ընկերների եւ հարազատների միջոցով այդ զգացողությունը դուրս կգա ձեր միջից։ Հեռանկարում ինչպիսի ապագա եք ուրվագծում ձեզ համար։ Ինչ նպատակներ, ինչպիսի երազանքներ ունեք։ Այժմ ես սովորում եմ Երևանում ու հեռանկարային երևի ամենակարևոր բանը դառնալ լավ մասնագետ, արժանի զավակ հայ ազգին եւ փորձել նորանոր հաջողությունների հասնել այդ բնագավառներում։ Ես մի հատ նպատակ ունեմ, որ շատ կուզեի իրականացնեի, դա ես փոքրուց եմ մտքումս սպայել, թեկուզ ցելի 2 տարվա ծառայության ժամանակ անընդհատ դրա մասին էի մտածում։ Միշտ ուզում էի մի հատ մարզադահլիճ բացեի, մանկատան երեխաների, մեկ էլ աղքատ երեխաների, ովքեր որ հնարավորություն չունեն մարզվելու, կոպվելու համար, գոնե ունենան դա, որովհետև տաղանդավոր լիքը երեխաներ կան, որ թաքնված են, չենք տենում մենք։ Բայց պետք է բացահայտենք։ Տղաներ, շնորհակալություն, որ այսպիսի հաճելի անմիջական զրույց կազմակերպվեց եւ մաղթում եմ ձեզ ամենայն բարին։